bir buyurun. Պարոն Զաքարյան, դուք էլ համեցեք։ Որպես նախորդ թեմայի հուշում ասեմ, որ Glendale Hills թաղամասում, ամբողջ թաղամասով մեկ այդ տարածությունով կա չօգտագործվող ավտոկայանատեղի, ես ինքս զարմացել եմ, երբ ինձ առաջ անգամ դրա մասին ասեցին, գնացել եմ, տեսել եմ մի մաշկով, բավական մեծ է, դե ամենայն հավանականությամբ պատկանումը ինչ-որ սեփականատեր ունի, մասնավոր է, բայց չի շահագործվում, կարծում եմ կարող է նաև սեփականատերն է փոխվել, չգիտեմ, ամեն դեպքում կարելի է առաջարկել երևի պատրաստի, ամբողջովին պատրաստի շահագործման պիտանի ավտոկայանատերի է դա, և ափսոսա կենտրոնում տենց տեղը չօգտագործել։ Իսկ ինչ վերաբերվում էր իմ հարցին, հարցս այսպիսին է, հաջորդ տարվա մեջ մենք արդյոք նախատեսում ենք այս 500 վերելակից բացի նոր վերելակների տեղադրում, և եթե այո, ապա առաջարկում եմ, որ այդ 500 վերելակները տեղադրվեն այն շենքերում, որտեղ ապրում են մեր այն համակարգակցիները, ովքեր ձերք են բերել, ցաուկսրտի ձերք են բերել հենաշարժողական խնդիրներ վերջին Արցախյան պատերազմից հետո։ Պատասխանեք, հա։ Առաջարկություն էր ստացվել ավականների կողմից, որ ձեր հարցը բարձրացվել էր։ Ներողություն ընդհատում եմ, ավելի շատ մեր հանրության համար է նաև հարցս, որպեսզի բոլորի համար պարզ լինի, թե ինչա նախատեսվում։ Ես էլ մի փոքր տենց տեղեկություն ունեի էլ իրականում։ Տեսեք, այստեղ խնդիրը ինչումն է, քանի որ դեռևս այդ ցուցակները հստակեցված չեն, թե քանի օքի հաշվադամ դարձե շարժական խնդիրներ ունեն, դա ընթացքի մեջ է, հիմա հավաքագրում է տվյալները մեր աղջապահության վարչության և սոցիալական ապահովության վարչությունների կողմից։ Եվ երկրորդ հարցը, պետք է դրանից հետո հստակեցվի իրանք որտեղ են բնակվում, ոչ թե որտեղ են գրանցված, այլ որտեղ են բնակվում, որ համապատասխան այսական օգնություն այդ թե քարտակները և այլ տները լայնացումը և այլ եւալ իրականացվի նպատակային։ Դա այս հիմա չենք նախատեսել, քանի որ չունենք այդ ցուցակը ըստ էության, բայց հետագայում մեր ուշադրության կենտրոնում է և հենց դա հստակեցվի, դա կիրականացվի։ Շնորհակալություն։